Այվ իմ շատ սիրելի հետևորդներ ջան։ Ուրեմն անցած անգամ, որ ձեզ ցույց էի տվել պղպեղները միջուկով, ուրեմն խնդրել էինք, որ պատրաստեմ։ Հիմա ուզում եմ պատրաստեմ, տեսնեք, դուք է պատրաստեք, շատ կհավանեք։ Ուրեմն վերցրել եմ պղպեղներ, այսպիսի, խոշոր չափերի մսոտ պղպեղներ։ Սա ուղակի կխորով եմ, դա այդքան է, կանաչ երև երկու հատ կանեմ, մնացածը կարմիրները կանեմ։ Հիմա ջեռոցս միացնեմ, դնեմ պղպեղները խորովելու, այդ ընթացքում ուրեմն կկտրտեմ կանաչի, համեմու, մաղադանոս, սխտոր, չորսատամիկ, պանիրը պետք է քերիչով անցկացնեմ, ընկույզն ամարացած, անցած անգամվանից ունեի մարացած ընկույս թխվածքից հետո և ունեմ թթվասեր ու պատրաստելու եմ ընդամենը պղպեղները միջուկներ տնեմ ու տեղավորեմ այսպիսի գեղեցիկ տուփեր եմ վերցրել, որ տնեմ մեջը ու տնեմ սառցախցիկ։ Ուրեմն գնացինք, ջեռոցը կմիացնեմ, երկու հատ է կանաչ կխորովենք, սելի հետևորդներ ջան, ուրեմն մանր կտրտեմ կանաչիները, եթե սամիթ է լինի, սամիթ էլ կարող եք ավելացնել, պարզապես հիմա չունեմ սամիթ, միայն մաղադանոսու համեմ եմ օգտագործելու, մանր կտրտում եք, սելի հետևորդներ, կանաչին վերջացրի, հիմա սխտորը կարող եք քերիչով անցկացնել, կարող եք մանր կտրտել սխտորը, սա ինքս եմ հորինել, պարզապես չափեր չունի, ըստ ցանկությանը և բանջարեղենը, պղպեղը և մթերքները, ըստ ցանկության, ինչքանակ անում եք, ըստ ձեր աշկաչափի կարող եք որոշել միջուկը ինչքան վերցնեք, պատրաստեք, որպեսզի բավականացնի, կարող եք ես նույնը սմբուկով պատրաստել, ես սմբուկով էլ եմ պատրաստել։ Վերցրել հետևորդներ ջան, նաև կտրտեցի սխտորը, հիմա մի հատ ձեռքս լվանամ ու վերադառնամ արդեն պանիրը քերելու։ Հիմա պանիրը ես քերիչով անցկացնեմ, խոշոր անցքերով, ցանկացած պանիր կարող եք, լորի, չանաղ, ինչ-որ ձեռքների տակին կլինի, կարող եք այսպես խոշոր քերիչով անցկացնել, խճողակի համար է սա արդեն, պատրաստում ենք մեր համեղ խճողակը, շատ համեղ բաղադրատոմ սա, կերել են, հավանել են շատ, ու ձեզ է որ ցույց եմ տվել, խնդրեցիք, որ պատրաստեմ, ձեր խնդրանքը կատարում եմ, իմ շատ սիրելի հետևորդներ ջան, ուրեմն սիրելի հետևորդներ ջան, ես պատրաստեմ ու ձեր չափաբաժինք ասեմ, որպեսզի դուք էլ մոտավորապես պատկերացնեք ինչքան պղպեղին, ինչքան ասենք խճողակ պատրաստեք, ուրեմն ինձ մոտ ընկույզը 100 գրամ էր, պանիրը մոտավորապես 250-300 գրամի կարգյա, բայց տեսնենք ես ավքերեմ կերև արդեն ինչքան եմ օգտագործում, մի կես փունջ համեմ ու մաղադանոսա, 4 ատամիկ խոշոր սխտոր, թթվասերն էլ նորից երևի մի 3 կամ 4 ճաշի գդալ կգցեմ խառնելու համար, հիմա պանիրը քերեմ արդեն աչկաչափով, ես արդեն կասեմ, ուրեմն սիրելի հետևորդներ ջան, այսօր խանութ էի մտել, մեզ մոտիկ խանութ ունենք, շատ պատահական 2 կին մտան խանութից, մեկին ճանաչում եմ, մյուսին չէ, ու արդեն ես դուրս գալու ժամանակ մեջքիս հետևից լսեցի, որ այդ կինը մյուսին ասում ա,
Բա գիտես, ես YouTube-ով էս կնոջը տեսել եմ, ճանաչում, ինքը ճաշեր, լավ բաներ ա պատրաստում։ Պահի տակ ես չհասկացա խոսքու մասին, բայց ոնց որ մեկ ինձ ասի, մի հատ շրջվի։ Շրջվեցի, ասում եմ, տիկին ջան, ինձ հետ եք, խոսում, թե հա, դուք եք, չէ, YouTube-ով որ բաներ եք պատրաստում, ես ես Ամերիկայի Միացյալ Նահանգներից դիտում եմ։ Քրոշտուն ինքը հյուր ա եկել, որովհետև ես այդ մյուս կնոջը, որ ասում եմ, ծանոթա, իր քրոջ աղջկա հետ էր։ Շատ ուրախացա, շատ հաճելի էր, որ ասենք մարդիկ շատ պատահականորեն, որտեղից, որտեղ ասենք հյուր ա եկել ու հանկարծ շատ մոտիկից իրար տեսնում ենք, շատ հաճելի պահ էր դա մեր խանութի վաճառողու հինել։ Հա, ասում ա, ինքնա, ճիշտ եք նկատել, էսպես էլի հետևորդներ ջան, շատ շատ հաճելի պահ էր, ասենք էնպես չի, որ ես եմ, մարդ ենք, ինչ գիտենք, փոխանցում ենք, պատրաստում ենք, ուղղակի որ ասենք հեռվից մանավանդ մարդիկ գալիս են ու քեզ տեսնում են շատ բնականից, ասում ա ոնց կաք, ասում ա հետաքրքիրը նրանում ա, որ ոնց կաք, էդպես է հենց խոսում եք, ձևական բան չունեք էլի, ասեմ դե չգիտեմ, ձևական բան չեմ կարում անում, չի ստացում ինձ մոտ։ Հիմա սելի հետևորդներ ջան, մի կես բաները ես արդեն քերեցի, երևի մյուս կտորի կեսն է արդեն կքերեմ ու բավականա, նու մոտավորապես ձեզ ասեմ 200-250 գրամը բավականա այս իմ մնացած բաղադրիչների հետ մեկտեղ։ Պղպեղներս 2 կիլոգրամ էր, սելի հետևորդներ, հեսա որ հանեմ կտեսնեք ինչ գաբարիտների պղպեղներ, լավ խոշոր մսոտ պղպեղներ էին իրանք, շատ ամբողջուկ անմանը մեկ է, որ այդպիսի պղպեղներ գտնեմ, որ գեղեցիկ ստացվի, ահա, վերջ սելիներս բանիրն է վերջացրեցի արդեն, հիմա մեր բոլոր բաղադրիչները կխառնենք իրար, սարդեն, կարող եք սխտորը քերիչով անցկացնել, կարող եք մանր կտրտել, ինչպես ես արեցի, ոչ մի համեմունք չեմ ավելացնում, պանիրը ինքն իրենից աղիություն ունի ու ոչ մի ավելորդ համեմունք էլ կողնակի չեմ ավելացնում, որովհետև առանցենը ինքը արդեն շատ համեղ ա ստացվելու։ Խանութի թթվաս էր, ասելի հետևորդներ ջան, տնական չի, բայց շատ համեղ թթվաս էր, չգիտեմ ճիշտ ասած որտեղի ֆիրման ա, երբևէ չեմ նայում ինչ ֆիրմայի ա, բայց որ միշտ ծանց եմ օգտվում, շատ հավանում եմ, ահա, 4-ը գտալ գցեցի սելի հետևորդներ ջան, հիմա մի լավ կխառնենք, ձեռքս մի քիչ դժվարությունով, բայց աշխատում եմ, անդադ աշխատացնեմ, ինքը արդեն շատ ծույլի կացել ա, ուզում եմ նորից իրան աշխատասեր դարձնեմ։ Վերջ սելի հետևորդներ ջան, այսպիսի խճող ա ստացվելու, ոչ շատ թույլ, ոչ էլ շատ պինդ, դնելուց է արդեն կտեսնեք ինչ չափի եմ դնելու, փաթաթելու, պղպեղի կրուասան ենք պատրաստում առանց թխելու, ու այս կաղապարներն եմ վերցրել, շատ հարմար, շատ գեղեցիկ կաղապարներ ա, որպեսզի մեր պղպեղները մեջին տեղավորենք, դնենք սառցախցիկ, կհանդիպենք պղպեղները խորովելուց հետո, երբ արդեն կմաքրեն, պատրաստ կլինի
Խճողելու ժամանակ արդեն ցույց կտամ սելի հետևորդներ ջան, ինչպես են բղբեղները մշակել, ցույց կտամ արդեն խճողելը, այսքան առայժմ, սելի հետևորդներ ջան, բղբեղները խորովել եմ, մաքրել եմ արդեն, հիմա խճողակից վերցնենք, դնենք այսպես, մի թեյի կթալի չափ, կամ մի քիչ ավել, նայած ինչքան է պղպեղի չափը, ու այսպես փաթաթում ենք, դնում ենք այս մեր գեղեցիկ կաղապարի մեջ, այսպես շարում ենք, իսկ որն էլ ասենք այսքան մեծ է, կիսում ենք այսպես մեր տեղից, դնում ենք միջոք, ու նորից փաթաթում ենք, այսքան բան սելի հետևորդներ ջան, դուք էլ պատրաստ եք, հյուր ունենաք, հաց սարքելու ժամանակ հյուրասիրեք, պատրաստ եք, տեսեք ինչքան համեղ է ինքը ստացվում, շատ քիչ մնաց, երևի մի 3-4 հատ սմբուկի տաշեղների մեջ կլնի սա, սա էլ կպատրաստեմ ու կվերջացնեմ, այսքանը սելիներս վերջացեցի, դուք է պատրաստեք, հան տեսեք, գրեք, տեսնեմ հավանել եք, թե ոչ, վերջ, կհանդիպենք մյուս նկարահանման ժամանակ։